Լավ, մի արի, արի, այսօր դասը դու ես պատասխանում։ Ուրեմն էն օրը քեզ նման մի 40 տարեկան աղջիկ ծանոթիս մոտ ասում է, որ բայց ինչի՞ց եք դժգոհ, իրանից ինչ վատ բան եք տեսել, որ ինքը իմացաք, չէ՞ ով է։ Այսինքն, ըստ միջին վիճակագրական ուղեղի հետ խնդիր ունեցող տիկնոջ, ոչ մի վատ բան նա չի արել։ Լավ, ես գիտեմ, որ քեզ նմանները թքած ունեն Արցախի վրա։ Մի բան էլ ուրախ ա, տվիք պրծանք։ Զոհերով էլ առանձնապես չես հետաքրքրվում։ Սահմանամերձ գյուղերն էլ յա կան, յա չկան։ Թուրքն ավելի լավն ա, քան արցախցին կամ ձեզ հակաները, օրինակ ես։ Բայց էդ էլ չես տեսնում, որ քեզ բացահայտ ձեռ ա առնում քո հեծանիվով արքայազնը։ Ասում ա, որ մամատ, պապատ, այդ թոշակառու, 10,000 դրամը չգիտեն ոնց ծախսեն, դրա համար չի տալիս։ Ու այդ նույն մամատ, պապատ 73 տարեկան հասակում կարող են բիզնես դնել 30,000 դրամով։ Դու ինչ կրոն ունես։ Գիտես, որ քրիստոնյա ես։ Լավ։ Էն օր ասում էր, ինչ քրիստոնյա, քրիստոնեությունը մի օրում վեր կացանք, ստացվեց, եղավ ինչ։ Հետո ասում ա, Քրիստոսին մենակ չի ուզում թողնի, գնում ա փրկի։ Ոնց ձեզ փրկեց։ Դու պատկերացնում ես դրա փրկած Հիսուսը։ Մեղա, մեղա։ Ամեն առավոտ այդ բթամիտ դեմքով որ սրտիկ ա ուղարկում, էդ էլ ա ծաղրում։ Դու հավատում ես, որ քեզ սիրում ա։ Վայ։ Այդ քո առած հացի հարկը, քո արած աշխատանքի հարկը, որ գնում ա, իրանք միլիոններ են ստանում, դու կոպեկներ, որ ցուրտը քո մամայի պապայի գլխում ա ու դուք ձեր պատուհանները պետք ա փոխեք, որ լկտիաբար ասում են, որ լավ են անում, ինչ որ անում են, իրանք պիտի լավ հագնվեն, իսկ դուք այդպես պիտի ապրեք։ Աղքատ, տես իրա ինչ գործն ա։ Վայ, զգույշ, ճակատիդ թքեցին, մաքրի։ Փրկիչդ էր երևի, կարող ա խելքի գաս էսքանից հետո։